Ծամանրական դատարանի հարգարժան տիկնայք և պարոնայք դատավորներ, հարգելի գործընկերներ, տիկնայք և պարոնայք, այսօր Հայաստանի Հանրապետության Ծամանրական դատարանի հիմնադրման 24-րդ տարեդարձի կապակցությամբ Ծամանրական դատարանի նախագահի կողմից կազմակերպված է պաշտոնական ընտրություն։ Տիկնայք և պարոնայք, Հայաստանի Հանրապետության պետական օրհներ։ Շնորհակալություն Ծամանրական դատարանի հարգարժան դատավորներ, Ծամանրական դատարանի սիրելի աշխատակիցներ, ուրախ եմ ձեզ տեսնելու, ուրախ եմ ձեզ տեսնելու նա, և ուրախ եմ ձեզ ողջունելու այդ կարևոր արեկի կապակցությամբ։ Այսօր իրական մեծ համար տոն է, որովհետև 24 տարի առաջ այսօր հիմնադրվեց մի կարևորագույն պետական կառույց, որի հետ, ինչպես ցանկացած երեխայի ծնունդի դեպքում, մարդիկ հույսեր էին կապում, մարդիկ երազում էին նրա լավորը տեսնելու, նրա հաջողությունները կիսելու։ Եվ 24 տարին մի գուցե և բավարար է ձեռքբերումների մասին խոսել, բավարար է որպես հասուն մի մարդու մասին խոսել, իր ուրույն դերն ու ձեռագիրը ունի, իր ասելիքն ու անելիքն է ունեցել մեր պետության կայացման դեպքում։ Բոլոր ժամանակներում վստահեցնում եմ, որ Ծամանրական դատարանը եղել է մեր պետության կայացման հիմքում, իր որոշումներով, իր գործունեությամբ նպաստել է երկրում ժողովրդավարության և իրավական պետության կայացմանը, նպաստել է իրավական անվտանգությանը, և վստահեցնում եմ նպաստել է կամ ամեն ինչ արել է երկիրը ցնցումներից, բախումներից ձեռք պահելու համար։ Այս ժամանակահատվածը ցանկացած կերպ կարող էինք բնութագրել, կայացման ժամանակահատված, ճանցումային ժամանակահատված, ինչպես կուզեք, այդպես էլ անվանեք, հա, սա մի ժամանակահատված է, որ մենք ապրել և անցել ենք։ Եվ Ծամանրական դատարանը իրականում բոլոր այն մարդիկ են, որոնք իրենց ավանդ են ունեցել այս ինստիտուտի կայացման գործում։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր դատավորներին, ովքեր երբևէ պաշտոնավարել են գործով և նախկին։ Շնորհակալություն հայտնել պարոն Հարությունյանին, այն ամենի համար, ինչ որ արել է այս դատարանում։ Շնորհակալություն հայտնել բոլոր աշխատակիցներին, ովքեր մեկ օր անգամ այստեղ աշխատել են և նպաստել են այս ինստիտուտի կայացմանը։ Ժամանակահատվածը մեծ համար նաև հեշտ չի եղել, մեծ քննադատել են տեղին ու անտեղին, մասնագիտական և ոչ մասնագիտական հիմնավոր ու անցման, և դրանք են սակ բնական երևույթները, որոնք այսպես թե այնպես պիտի ունենայինք, և եթե դրանց հիմքում այսպես չկա ինչ-որ մի ուղղորդում, չկա ինչ-որ մի շատ, ապա դրանք օբյեկտիվ են, դրանք մարդկային, այո, նաև այդ խաների վրա իրոք սովորել են։ Այսօր էլ մենք հեշտ ժամանակահատված չենք ապրում, մենք երևի մի քանի 100 մետր այն կողմ, տեղի ունենում մի պրոցես, որի երևի գնահատականը պատմությունը վստահ են կտար, և ես այսօր ընդհանրապես ես չեմ ուզում այդ ամբողջին անդրադառնալ, բայց այն մասը, որը հիմա երևի ես այսպես ցածալով ասեմ, կարծում եմ կարևոր է որպես արձանագրում և մեր ապագա անելիքների ու
սկսում որ սա մի միջոց է միավի թե որպեսի մենք կարողանանք այդ գնահատական ստալ ու անցնել առաջ եք մեր կրթությամբ ես կփորձեմ որպեսի շատ ցույց լինեմ այդ ամբողջ նաև կարգը Եթերը 7-ն է, փորձեմ հերթով կարդալ, կամ բարձրաձայն դիտարկում է։ Համանրադրական դատարանը բոլորս մեկ անգամ եւ վերջնականապես իմանանք ու ասացինք, որ դա քաղաքական ինստիտուտ չէ եւ անդրադառնալ է ստուգել դատական համակարգի քաղաքական վստահության աստիճան։ Դա չկա եւ գոյություն ունենալ չի կարող։ Դատական համակարգը մասնագիտացված կառույց է, որի ուսուցչությունը չափում է բացառապես նրանց վարկում գտնվող գործերի քանակով եւ դատական գործընթացների մասնակցող սուբյեկտների թվով։ Սա է վստահության այն գրավական, ինչի մասին մենք կարող ենք խոսել։ Երկրորդ, քաղաքական իշխանությունների եւ ընդհանրապես ոչ անձնական, ոչ աջակցատավորը չարքե։ Չնայած իր ընտանիքի համար, իր համար, մեր պետության համար, վախեցած դատավորը, որը կարող է ինչ որ մեկին հաջողանալու համար ինչ որ ոչորոշում կայացնել, իմացեք, որ վաղը նույնպես կարող է նաև այդ ամբիդեն որոշում կստացնել։ Իրավական և դատական համակարգում առկա խնդիրների առումով մեզանից յուրաքանչյուրը ոտես անհատ և ոտես ինստիտուտ ունենք և մեր ներդրումը և դրան հավասար ունենք նաև մեր անելիքը և ունենք մեր մերկի բաժինը։ Եվ չորով, ոչ ոք սկուտերի վրա ոչ ոքի անկախություն չի տալիս։ Դա վերաբերում է և մարդկանց, և պետություններին, և ինստիտուտներին։ Եվ անկախ թե ինչ է գրված համանադրության մեջ, այդ ամբողջի համար պետք է պայքարել և այդ ամբողջը ձեռք բերել։ Հինգերորդ, իրավական համակարգի և դատական ծառայությունների բարեփոխումները մեզ համար, մեր երկրում հրամայական են։ 6-րդ, 21-րդ դարը այն պետություններին է, որոնք առավել արագ ու արդյունավետ կգտնեն պետության մոդեռնիզացիայի։ Այստեղ մենք իրոք անելիք ունենք։ Եվ 7-րդ, ցանկացած բարեփոխման համար անհրաժեշտ է համապատասխան մտնողը։ Ես դա վերադառնալով մեր օրվա, ուզում եմ բոլորին շնորհավորել, ուզում եմ, որ բոլորը թպարտ լինեք, Եվ բոլորը ձեզանից կապված ամեն ինչ անենք, որ ստեղծի այն լավ աշխատանքային մթնոլորտը։ Դուք հպարտ լինեք, որ աշխատում եք համանրադրական դատարանում, և դուք հպարտ լինեք, որ դուք ձեր աշխատանքով նպաստում եք մեր երկրի կայացմանը։ Ես ուզում եմ, որ դուք մի օր էլ որ տարիքի վերումով միջով կենսաթոշակի կանցնեք ձեր թողների հետ այստեղով անցնելու թպարտորեն նշեք, որ դուք աշխատել եք այս շենքում, աշխատել եք այս մարդկանց հետ, և դա միայն ու միայն ձեր տպարտություն է տալիս։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ դատարանի բոլոր դատավորները երբեք չեն ընդունի այնպիսի որոշում, որի համար իրենք ամաչեն, որի համար դուք երբևէ որևէ տեղ մեկի առաջ գլուխ կախելու ամաչելու ինչ որ առիթ ունենաք։ Կրկին ու կրկին, շնորհավորում եմ բոլորին, շնորհավորում եմ սա օրվա արդեն։ Ուզում եմ, որ դուք իրոք Կակ աշխատանքի որպես չատեմ հանգստի վայրա, բայց ընպես նի, որ դուք չզգաք տեր ժամանակը մանք է անցում, դուք հաչելի միջավայր լինի, դուք ուրախությամբ գաք, դուք կարոտ եք ես տեր, դուք կարոտ եք ձեր ընկերներին, ձեր միջավայրը, ձեր կնարկովները։ Եվ այդ այդքում կտեսնենք, թե ինչ լավ է ամեն ինչ ստացում։ Վստահեցնում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, և ձեզանից յուրաքանչյուր այդ ամեն ինչ լավ լինելու մեջ իրոք ամելիք ունի։ Կրկին ու կրկին շնորհավորում։ Good job.